Պոմպերն աշխատում են ամեն օր 24 ժամ, ստորգետնյա ջրերն այստեղ այնքան էլ խորը չեն։ Հենց Շին հրապարակի տարածքով էլ անցնում է Սև ջուրգետը։ Կուտակվող հեղուկն անընդհատ պետք է հեռացնել աշխատանքն արդյունավետ շարունակելու համար։ Սրահի հիմքերը կառուցված են ցցերի վրա, այստեղ ջրի մեջ 10 մետրանոց ցցեր մցված, որոնց վրա որ կառուցում է արդեն այս հիմքը, նոր հետո հենարանի։ Այս կամուրջը 15 գյուղի բնակիչների միակ ճանապարհն է երթևեկության համար։ Փլուզվել էր անցած տարի գերբեռնված մեքենաների պատճառով։ Ցանակաշ բեռները, եթե ճանապարհի վրա ուղակի փոսեր են առաջացնում, ապա տրանսպորտային օբյեկտներում ուղակի կոտրում են մեր երկաթբետոնե կրող կոնստրուկցիաները, ինչը մեծ խնդիր է առաջացնում։ Հետագայում մենք ստիպված ենք լինում կամուրջը նորովի սարքենք։ Լուսագյուղում նոր կամուրջ կառուցելու որոշումը կառավարությունն ընդունեց, հրատապ հատկացրեց ավելի քան 133 միլիոն դրամ։ Նախագծով այն կարող է դիմանալ մինչև 80 տոննա բեռնվածության։ Կամուրջը 2 մետր է լայնացել, ստացվել է 12 մետր լայնություն, բարձրությունը մոտ 10 մետր է։ Երկկողմանի երթևեկություն կանցնի։ Սա ավարտելուց հետո երկրորդ հերթը կնորոգենք, կտանք շարգործման կողքից գնացող կամուրջը։ Հայաստանում տրանսպորտային օբյեկտները հիմնականում նորոգվում են ճանապարհների հիմնանորոգման աշխատանքների ընթացքում։ Տարիներ շարունակ կուտակված խնդիրները օր առաջ լուծելու ցանկություն կա, բավարար ռեսուրս ոչ։ Եթե ցավալը մեծացնում ենք ուղղակի մասնագիտական կարողությունների ու աշխատանքային տեխնիկայի խնդիր ունենք, այս պահին մենք նույնիսկ մի քանի տրանսպորտային օբյեկտի շինարարության մրցույթ հայտարարել ենք եւ մասնակից չենք ունեցել։ Կամուրջը իր արագություն ունի, էլի պետք է եւ որակը տեղը պահես եւ ուղղությունը պահես։ Կառուցել է Դավթաշենի կամուրջի հենարանները, Աշտարակի կամուրջը, Նորոքելե Կիևյանինը, Ստեփանավանինը, 42 տարի ոլորտում աշխատանքի ընթացքում նա էլ նկատել է նոր մասնագետների խնդիր կա։ Հիմա կարծես թե մեզ մոտ մարդ չի գալի, մանան երիտասարդները չեն գալիս։ Սիսիան Քաջարան նոր ճանապարհի նախագծով նախատեսված են շատ կամուրջներ ու թունելներ ճանապարհային դեպարտամենտում հույս ունեն։ Այդ մեգա նախագիծը, նույնիսկ եթե միջազգային ընկերություններն անեն, իրենց հետ կբերեն անհրաժեշտ գիտելիք ու փորձ, կգիծվեն տեղացիների հետ ու շինարարության այս ուղղությունը կդառնա ավելի գրավիչ երիտասարդների համար։